Օփ, հեչ կասես Ֆիլիպ, սաղ գիշեր չեմ քնելը։ Իսկ ինչ է իրանում։ Ե առողջ տղամարդ ինչով պիտի զբաղվի գիշերը։ Մտածում էի Ֆիլիպ, մտածում ամբողջ գիշեր մտածում էի, քո փոխարենել եմ ես մտածում, իմ փոխարենել։ Արա մի կարքին բան ունեիր, մտածում էիր, հիմա դա էլ ես գլխարադանում։ Այդքան որ մտածեցիր, արդյունք եղավ, հա։ Հա Ֆիլիպ, հա։ Եկել եմ որոշման, որ Յուրիկին պետք է ռադանենք բիզնեսից։ Ռադանենք ու թող սկի, ինքն էլ իրա բիզնեսն էլ։ Այն որ անընդհատ գալիս ու ասում է, «Ձեր նավը սկում է, ձեր նավը սկում է», է։ Հա։ Այ այդ իրան նավն է սկում, մեր նավը չի սկում, որտեվ ինքը լավ չի տեսնում, ինքը ակնոցներ է դնում, դու նկատել ես։ Մի քանի հատ չէ, կարպիչ, Յուրիկը մի հատ ակնոց է կրում։ Արա Ֆիլիպ, ի՞նչ կլինի, դու вообще քո բիզնեսի այն մնացած մասն էլ տասից, դու գնաս դպրոց ու սկսես երեխեքի հետ հայերեն պարապել։ Ա, այդ երևի դպրոցից է, չմերժես, հա, առաջարկը, դավայ։ Սաղ գիշեր մտածելուց հետո եկա այն մտքին, որ քեզնից էլ Յուրիկից էլ ազատվելա պետք։ Այսօր ուժեղն է հաղթում։ Այսօր կարողանում ես գնալ առաջ, պիտի գնաս ու վերով, ոնց սաղ սուտի բաներ են, ոնց ուզում ես գնա։ Ֆիլիպ, այդ ինձ ա թվում, թե գույնը իսկապես գցեցիր։ Արա դիշ գախնի զանգեր ես անում, դե ես դեն քեզ են զանգում, կարող աղջիկ մաղջիկ կա, ես չգիտեմ, հա։ Կարպիչ, գնալս հաստատվեց, իրոք մեկնում եմ։ Հա։ Ու քանի օրով Ֆիլիպ։ Չգիտեմ, ոչինչ չգիտեմ։ Բայց դե ուր գոնե այդ կարող ես, չէ՞ ասել։ Դե դա էլ է գաղտնիք։ Արա լսի, կարող ա դու Յուրիկի հետ միասին իմ տակը փորում եք։ Կարպիչ, կյանքում բացի բիզնեսից փողից ու իրար տակ քանդելուց ավելի կարևոր բաներ կան։ Որոնք դու ինձ չես վստահում։ Ներիր, ամեն ինչի, որ իրար պետք է ասենք, առավելևս որ այն գործին չի վերաբերում։ Դու լավ աստված սիրես, չես ուզում մի ասա։ Մի ասա ախպեր, կարող ա ես քեզ զորում եմ։ Միակ խնդիրը Յուրիի պահանջն է, որը հնարավորինս պետք է արագարվի, քանի որ ես երկար մնալ չեմ կարող։ Ցավը տանեմ, դու կարող ես հենց հիմա էլ գնալ։ Հենց հիմա կզանգենք Յուրիկին, կասենք որ Ֆիլիպը շատ կարևոր գործով երկրից գնացել է, երբ որ կգա, այն ժամանակ էլ այդ բիզնեսը կկիսենք։ Ինձ ու Սպարտակիչին թշնամի է սարքում։ Միամիտ, ինչի դուք նորվա թշնամին եք։ Գնա Ֆիլիպ ջան, քո գնալը ես կօգտագործեմ ու Յուրիկին վարի կտամ, ինչ կստացվի, որ Ֆիլիպը Յուրիկի գլուխը կերավ, երկրից թռավ։ Հիմա չես ասում ուր ես գնում։ Ներիր, բայց չեմ կարող։ Արա լավ էլի, վիրավորելուց հետո ներելս որնա։